Խաչատրյանը հայտարարել է բան որ չակերտները բաց Հայաստանն է վերահսկողություն իսկ դուք ինչ իրավունք ունեք Արմեն Գրիգորյանի խոսքը չակերտներից հետո փոխել չակերտները ո՞ն է դուք ասում չակերտներից հետո Հայտարարել է, որ նոյեմբերի 9-ին հայտարարությունը կետը չի իրականացվել։ Ունաման բան հայտարարել է Արմեն Գրիգորյանը։ Հարցը այն է, որ վերահսկողությունը չի իրականացնելու ռուսական սահմանապահը, որը ինչով դա ենթադրում է։ Եվ դա ձեզ իրավունք է տալիս ասելու, որ Արմեն Գրիգորյանը հայտարարել է։ Դա միգուցե արդեն որպես հարց ձևակերպեիք։ Արդյոք ինչ են արդեն դա միգուցե դուք որպես հարց ձևակերպեք, թե դուք որպես եթե դուք լինեիք այնքան, բայց Ձեր հարցին դա ձեր հարցի մեջ կա պնդում, որը արդեն իսկ կեղծ է, սուտ է, ավելի ճիշտ, քանի որ դուք դա դիտավ որ Այսինքն դուք սուտ ասեք, ես ճշմարտություն ասեմ։ Այլ հարց։ Պարոն Եղայան, այդ հայտարարության 9-րդ կետում նշված է, որ ճանապարհների ապաշրջափակումից հետո այդ հատվածը վերահսկողությունը իրականացնել են ռուս սահմանապահները, այդպես է թե ոչ։ Դու գիտեք, որ մեր հայ-իրանական սահմանի երկայնքով կան ռուսական ռուս սահմանապահուժերի ուղեկալներ եւ նաեւ հայ-իրանական սահմանի, նաեւ Մաքսակետում էլ, մի քանի այլ կետերում էլ եւ այստեղ երկու հարց մենք պետք է իրարից տարանջատենք։ Հայաստանի Հանրապետության իրավազորության տակ գործող ճանապարհ թե Հայաստանի Հանրապետության իրավազորությունից դուրս գործող ճանապարհ։ Հայաստանի Հանրապետությունը ասել է, որ Հայաստանի Հանրապետության իրավազորությունից, այսինքն յուրիսդիկցիա, այսպես ասած, հա, ավելի պարզ ընկալի տերմինով, Հայաստանի Հանրապետության իրավազորությունից դուրս գործող ճանապարհներ Հայաստանի Հանրապետությունում չեն լինելու։ Այսինքն, բայց այդ հայտարարության մեջ նման հստակեցում չկա, այնտեղ նշված է, որ այդ հսկողությունը իրականացնելու է ռուս սահմանապահները։ Հսկողություն իրականացնելը այլ հասկացություն է։ Հիմա օրինակ ես նույնիսկ եմ ասում, հենց Մեղրիի Մաքսակետում, նույն եթե դուք ցանկանաք գնալ Զվարթնոց օդակայանում, օրինակ, դուք իջնում եք Հայաստանի Հանրապետություն, այնտեղ դուք կարող եք հանդիպեք ռուս ոնց է կոչվում, իրենց համապատասխան ծառայությունը, բայց իրենք գործում են Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո կարող է լինել հայ սահմանապահ։ Այսինքն դուք նույնիսկ եմ կրկնում, այստեղ մեխը այն է, որ այդ ճանապարհը պիտի լինի Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Ինչով է հսկելու։ Հսկողության ճանապարհը բանտ չի։ Չէ, ես չասացի բանտ, ես ասում եմ ով է վերահսկելու։ Հայաստանի Հանրապետության սահմանը հատելուց ցանկացած օտարերկրյա ավտոմեքենա պիտի հանդիպի Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող սահմանապահի։ Բայց երբ որ մենք ստորագրում ենք հայտարարություն, որտեղ նշվում է, որ ռուս սահմանապահն է հսկելու ապաշրջափակված ճանապարհի հատվածը, դա ի՞նչ նկատի ունենք, այդտեղ ի՞նչ ընթացակարգ է գործելու, ի՞նչ է անելու կոնկրետ։ Դա կարող է վերաբերել ճանապարհի անվտանգությանը, բեռների անվտանգությանը, ամեն դեպքում հասկանում եք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեռ որոշակի այսպես չկա էլի այդ փոխվստահության այն մակարդակը, որ կա ենթադրենք այլ պետությունների հետ։ Ամեն դեպքում որոշակի նոյեմբերի 9-ին 20 թվականի բնական է, որ կային որոշակի անվտանգային հարցեր ու հիմա էլ շատ դեպքերում կան եւ ճանապարհի, այսինքն ուղևորաչը բեռնա փոխադրումների նկատմամբ վերահսկողությունը պետք չի։ Այսինքն անվտանգության միջոցառումների նկատմամբ վերահսկողությունը պետք չի անպայմանորեն բերել միացնել այն հարցի հետ, թե սահմանին ինչ որ պետությունը ներկայացնող կամ որ ազգության սահմանապահ է նստած։ Դրանք երկու առանձին հարցեր են։